Իրադոբիս մոծմովեպիս էրդույանի ուպասու ակցիա դասրուլդա չյանիս մի ուծղենիտ դամուկ իդեղլովիս աղտգենիս, ոծտամ է խութեց լիստավս դա մինդա կագացնոտ շետեգեպի ռոմլեպսած ծալիանի դիմնի� Ակ հետան 26 մայիսամդ է սանամես ակցիա գամոցխատ դեպոդա ասամոցիատաս մոգալակես արխքոնդապ իրադոբիս էլեկտրոնուլի մոծմովա դը իսարգելա ամակցիտ։ Հաց ասև է ձալիամ նիշնոլովանի 26 մայիսամդ է սանամես ակցիա գամոցխա� Աթաս ռասի մոգալաք է ռեգիստրացի դան իխոմոխսնիլի շեսաբամիսատ ռոմարայիս ակցիա, ռոմարայի էլեկտրոնուլիպ իրադոբիս մոծմովա աթաս ռասի ադամիանի վեր մի իղեպ դա արջևնեպ շիմոնած իլեղոբաս։ Ձալիամ նիշնոլովան արձպ իրադոբիս մոծմովա, արձպ ասպորտի այիղես իրադոբիս էլեկտրոնուլի մոծմովա, դա շեսաբամիսատ ծխրա ռուա օգտոմբերս միսցեմ են արջևնեպ շիխմաս։ Ունդա աղի նիշնոս ասևերոմ, որիատաս թորմետ իծլիս պիրուելի նոյմբրի դանդղեմդ է, իուստիցի սամինիստրոս սիստեմի դան գայիցա միլիոն ծխրասի աթասիպ իրադոբիս մոծմովա, դա ակետան միլիոն ամդեպ իրադոբիս մոծմովա չույն գավեցից սրուլիա թուպասոտ։ Ես խելապերիկ իմաս նիշնավ սրոմ 26-ի մայսի, 26-ի իվնիսիս ակցիս շետեգատ չույն սարչևնոսիաս դա էմադա ասոցիատասի դազուստ էբուլի մոնացեմի, ոտերցի ուլի ամով չէուլի շեսախեպ, դա ես ասև է իմաս նիշնավս, ռոմ տղեիստույս չույնս պոտենցի ուր ամով չէվլ թա սիաշի, որի միլիոն սամաս իկնեբա դամոգիտեղլովի շեմդեք խելազը դազուստեպուլի դեղ խելազը խարիսխիանի։